Եթերում ազատ լուրերն է, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ Մեր թշնամին Ադրբեջանը խախտում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, պատերազմական գործողություններ սկսում, իսկ աշխարհը լուռ է, ոչ միայն լուռ, այլև լուռ մտահոգ։ Մտահոգ են նաև մեր բարեկամ ու դաշնակից երկրները, իսկ մտահոգությունն արտահայտվում է զուտ հայտարարություններով, այն էլ ոչ հասցեական, ուղված երկու կողմերին։ Միակ երկիրը, որի հայտարարությունը հասցեական է, դա Թուրքիան է, որը կրկին հայտնեց, որ բոլոր դեպքերում ամուր կանգնած է իր եղբոր Ադրբեջանի կողքին։ Իսկ մեր Մասնակիցը համարվող Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Մոսկվան հակամարտող կողմերին Հայաստանին ու Ադրբեջանին զսպվածության կոչ է անում և հանդես է գալիս երրակողմ համաձայնության պահպանման օգտին, շեշտելով, որ ռուսական կողմի միջնորդական ջանքերի շնորհիվ հաջողվեց դադարեցնել մարտական գործողությունները։ Նա նաև ասել է, թե անկասկած, ինչ որ փուլում կողմերի շփումներն անհրաժեշտ կլինեն, սակայն որպեսզի դրանք հնարավոր դառնան, անհրաժեշտ է երեք երկրների համաձայնությունն ու պատրաստական ամուսնա։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին երեք տեղի ունեցած ադրբեջանական կողմի սադրիչ և ագրեսիվ գործողությունների մանրամասները ներկայացնելու նպատակով Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների ղեկավարներին։ Նա իր ելույթում նշել է, որ զրահատեխնիկայի, հրետանու ու տարբեր տրամաչափի զինատեսակների կիրառմամբ ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի տարածք ներխուժելու հետևանքով 4 հայկական հենակետեր հայտնվել էին շրջափակման մեջ։ Արտգործնախարար վստահեցրել է, որ Ադրբեջանը լարվածությունը տեղափոխելով Հայաստան Ադրբեջանի սահմանագից, Հայաստանի տարածք փորձում է շեղել միջազգային հանրությանը ուշադրությունը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրից, սակայն Հայաստանը պաշտպանելու է ինչպես իր տարածքային ամբողջականությունը, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը։ Ադրբեջանի այս վարքագիծը հետևանք է նրա, որ մեր միջազգային գործընկերները եւ միջազգային հանրությունը առհասարակ պատշաճ չի արձագանքել, հասցեական չի արձագանքել Ադրբեջանի կողմից ուժի կիրառմանը դեռ անցած տարի սեպտեմբերի 27-ին սկսված Լեռնային Ղարաբաղի դեմ ագրեսիայի ժամանակ եւ այնուհետեւ նաեւ այս ողջ ամիսների ընթացքում իմ նշած հայտարարությունների վարքագծի կապակցությամբ եւ կողմերի միջև հավասարության նշան դնող շարունակական հայտարարությունները ուղղակիորեն Ադրբեջանի կողմից ընկալվել են իբրև խրախուսանք այդ վարքագիծը շարունակելու։ Մենք ակնկալում ենք, որ մեր գործընկեր և բարեկամ երկրները անհապաղ և հասցեական արձագանք կիրականացնեն այս գործողություններին և նաև կկիրառեն իրենց անմիջական ազդեցությունը Ադրբեջանի Հանրապետության վրա, հորդորելու դադարեցնել սադրիչ գործողությունները և ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ՄԱԿ-ի կանոնադրության և բոլոր եղած երկկողմ և բազմակողմ պայմանագրերի շրջանակներում Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավունք է վերապահում պաշտպանել իր տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Եվ այս պահից սկսած իրավիճակի հետագա լարման ողջ պատասխանատվությունը ուղղակիորեն ընկնում է Ադրբեջանի Հանրապետության վրա։ Հայաստանի ու Ադրբեջանի անվտանգության խորհուրդների քարտուղարները մասնակցում են Մոսկվայում մեկնարկած ԱՊՀ պետությունների անվտանգության խորհուրդների քարտուղարների ամենամիահանդիպմանը։ Սա ԱՊՀ երկրների քարտուղարների 9-րդ ամենամիահանդիպումն է, որին մասնակցում են Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը, նաև Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղար Ռամիլ Ուսաբովն ու Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հանդիպմանը ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասն անդրադարձել է հայ ադրբեջանական շփման գծում տեղի ունեցողին, նշելով, որ դեռ լարվածություն կա։ Նա միաժամանակ ընդգծել է, որ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո կնքված երրակողմ պայմանավորվածությունները հնարավորություն են տվել վերջ տալ արյունահեղությանը Լեռնային Ղարաբաղում։
Հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում լարվածության աճը այսօր կայացած հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Ռուսաստանի փոխարտ գործնախարար Անդրեյ Ռուդենկոն և Հարավային Կովկասի հարցերով ԵՄ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Նրանք մտահոգություն են հայտնել տեղի ունեցած զինված բախումների արթիվ ընդգծվել է Երևանի և Բաքվի կողմից զսպվածության հարցերը քաղաքական դիվանագիտական ճանապարհով լուծելու սուր անհրաժեշտությունը։ Ադրբեջանը, խախտելով բոլոր մարդասիրական օրենքներն ու միջազգային իրավունքի նորմերը, շարունակում է ապօրինի դատական գործընթացները հայ ռազմագերիների նկատմամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ ավարտվել է Հայաստանի երկու քաղաքացիների Իշխան Սարգսյանի և Վլադիմիր Ռաֆայելյանի դեմ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Քրգործի նյութերն ուղարկվել են Գյանջայի ծանր հանցագործությունների դատարան։ Հայաստանի երկու քաղաքացիներին մեղադրանք է ներկայացվել հաբեկչություն հոդվածով, որը կատարվել է հրազդանի և որպես զենք կիրառվող առարկաների գործադրմամբ։ Նոյեմբերի 17-ին ժամը 10-ի դրությամբ իրադրությունը Հայաստանի արևելյան սահմանագոտում, ուր տեղակայված հայկական դիրքերի վրա նախորդ օրը լայնածավալ հարձակում էին գործել Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարաբերականորեն կայուն է։ Կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում պահպանվում է։ Նոյեմբերի 16-ի մարտական գործողությունների արդյունքում հակառակորդն ունի մինչև 70 զոհված և վիրավոր զինծառայող, նաև զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Հայկական կողմն ունի հաստատված 1 զոհված և 13 գերեվարված զինծառայող։ Եվս 24 զինծառայողի հետ կապը կորել է մարտական գործողությունների ընթացքում, նրանց ճակատագիրն այս պահին անհայտ է։ Զինծառայողների հայտնաբերման ուղղությամբ ընթանում են ինտենսիվ աշխատանքներ հակառակորդի վերահսկողության տակ է անցել երկու մարտական հենակետ։ Ռուսական կողմի միջնորդությամբ ընթանում են բանակցությունները ստեղծված իրավիճակի հանգուցալուծման և գերեվարված հայ զինծառայողների վերադարձի վերաբերյալ։ Ի դեպ, Ադրբեջանի տարածած հաղորդագրության համաձայն ադրբեջանական կողմն ունի 7 զոհ և 10 վիրավոր։ թվականի համար կառավարությունը կանխատեսում է 7% տնտեսական աճ։ Հաջորդ տարի նախատեսվում է հարկային եկամուտների ավելի բարձր աճ, քան միջին տարեկան ծրագրային ցուցանիշն է։ Ազգային ժողովում 2022 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման ժամանակ ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն անդրադարձել է նաև այս տարվա տնտեսական աճի ցուցանիշներին և նշել, որ 6.5% կանխատեսումն ամենայն հավանականությամբ չի իրականանա։ Վերջին երկու ամիսների ընթացքում եղել է տնտեսական ակտիվության որոշակի նվազում և մենք 5%-ը գերազանցող տնտեսական ակտիվության դիմաց 9 ամիսների արդյունքներով կուտակային ունենք 4.4%։ Դա հիմնականում պայմանավորված է երկու ոլորտներում արձանագրված դանդաղեցմամբ։ Առաջին հերթին լեռնահանքային ոլորտում որոշակի կազմակերպություններ արտադրել և արտահանել են ավելի քիչ, քան ըստ կանխատեսումների պետք է արտադրեին և արտահանեին։ Եվ երկրորդ հարցը պայմանավորված է գյուղատնտեսության բնագավառում որոշակի դանդաղեցմամբ։ Մինչև սահմանին մեր զինվորներն իրենց կյանքը չխնայելով պայքար են մղում հայրենիքի ամեն մետրի համար, Երևանում որոշները թալանում են հայ փոստի բաժանմունքից մեկում դրված զինվորների համար նախատեսված նվիրատվության արկղիկը։ Ոստիկանների պրոֆեսիոնալ միջոցառման շնորհիվ հնարավոր զինված բախում է կանխվել, հայտնաբերվել է հրազեն։ Մանրամասները տեսանյութում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները ծավալուն օպերատիվ միջոցառումների շնորհիվ հավաստի տեղեկություններ էին ստացել, որ այսպես ասած քրեական հեղինակություն համարվող մի քանի անձ նոյեմբերի 16-ին պատրաստվում են հանդիպել պարզաբանումների համար։ Հավաստի տվյալներ կային նաև, որ նրանք ապօրինի զենք զինամթերք ունեն և հնարավոր է, որ պարզաբանումներն ավարտվեն զինված բախումով, ինչը կանխվեց։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում նոյեմբերի 16-ին ժամը
Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Անցնենք միջազգային լրահոսին, Գերմանիայի կողմից հյուսիսային հոսք երկու գազատարի սերտիֆիկացման գործընթացի կասեցումից հետո երեք շաբթի Եվրոպայում գազի մեծածաղկները բարձրացել են մոտ 17%-ով։ Մտավախություն կա, որ նոր խողովակաշարի շահագործման ձգձգումների պատճառով ռուսական Գազպրոմը այս ձմռանը բավարար վառել է քչի մատակարարի եվրոպացի քաղաքացիներին։ Այդուհանդերձ Ուկրաինան և Լեհաստանը, որոնք մեղադրում են Ռուսաստանին գազը որպես քաղաքական ճնշման գործիք օգտագործել համար, ողջունել են գերմանական իշխանության որոշումը։ Հյուսիսային հոսք 2-ը, որով նախատեսվում է ռուսական գազը Բալթիկ ծովով դեպի արևմտյան Եվրոպա մղել, ամբողջությամբ կառուցված է եւ նույնիսկ գազով է լցված, սակայն գազատարը կարող է սկսել աշխատել միայն Գերմանիայում սերտիֆիկացումից հետո։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանը փորձարկել է ուղի խոցման հակաարբանյակային հրթիռ, որը հարվածել է խորհրդային կոսմոսարբանյակին և ստեղծել բեկորային դաշտ երկրի ցածր ուղեծրում։ Միացյալ Նահանգների տիեզերական ուժերի հրամանատարության տվյալներով փորձարկումն առաջացրել է ավելի քան 1500 կտոր ուղեծրային բեկոր, որոնք ապագայում կարող են հանգեցնել 100 հազարավոր փոքր կտորների։ Նախնական գնահատականով բեկորները կմնան ուղեծրում երկար տարիներ, գուցե տասնամյակներ, ինչը զգալի վտանգ է ներկայացնում միջազգային տիեզերակայանի անձնակազմի և այլ արբանյակների համար։ Թուրքիայի իշխանությունները ձերբակալել են այս տարվա հուլիսին Հայիթիի նախագահի սպանության մեջ կասկածվողներից մեկին։ Այս մասին հայտարարել է Հայիթիի արտգործնախարար Կլոդ Ժոզեֆը։ Ինտերպոլի կողմից հետախուզման մեջ գտնվող հանդալը ձերբակալվել է Ստամբուլի օդանավակայանում, Միացյալ Նահանգներից հորդանան ուղևորվող ինքնաթիռ նստելիս։ Հիշեցնենք, հուլիսի 7-ի գիշերը Հայիթիի նախագահ Ժովենել Մոյսին սպանվել է իր նստավայրում։ Իսրայելի ռազմաօդային ուժերը երկու հրթիռային հարված են հասցրել Դամասկոսի հարավում չբնակեցված շենքի ուղությամբ։ Հրթիռակոծումը կատարվել է Գոլանի բարձունքների մերձակայքի դիրքից։ Սիրիացի զինծառայողների խաղաղ բնակչության շրջանում զոհերի և վիրավորների մասին դեռևս տվյալներ չեն հաղորդվում։ Գազի բալոնի պայթոնի հետևանքով 3 մարդ զոհվել է Ղազախստանում։ Այդ երկրի արտակարգ իրավիճակների նախարարության համաձայն պայթյունը տեղի է ունեցել Ակմոլայի մարզի բնակավայրերից մեկում։ Ընդհանուր առմամբ կրակն ընդգրկել է 350 քառակուսի մետր տարածք։ Փրկարարները տարածքում հայտնաբերել և հոսպիտալացրել են ևս 10 մարդու։ Ճապոնիայի արևմուտքում Հյոգոյի պրեֆեկտուրայի իշխանությունները ավելի քան 155,000 հավքը ոչնչացնեն տեղական ֆերմայում, որտեղ թռչնագրիպի բռնկում է հայտնաբերվել։ Նշվում է, որ նախորդ անգամ վարակի տարածման պատճառով Հյոգոյում թռչուններ են ոչնչացրել 2020 թվականի նոեմբերին։ Հիշեցնենք, որ թռչնագրիպի օջախի հայտնաբերման մասին հայտնի էր դարձել Կագոսիմայի հարավարևմտյան պրեֆեկտուրայում։ Բժիշկները, որոնք հրավիրվել են հատուկ ուղիչ ծառայության կողմից, ամեն օր հասարակությանը կտեղեկացնեն Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակի մասին, հայտարարել է արդարադատության նախարար Ռատի Բրեգաձեն։ Նրա խոսքով դա մեկ ընդմիշտ վերջ կդնի Սաակաշվիլի առողջական վիճակի մասին տարածվող նպատակաուղված ապատեղեկատվությանը։ Սաակաշվիլին հացադուլ է հայտարարել 47 օր առաջ և առողջական վիճակի պատճառով նոեմբերի 8-ին տեղափոխվել Ռուսթավի քաղաքի թիվ 12 Կուբանտի Թբիլիսիում գտնվող բուժհաստատություն։
Google ծառայության օգտատերեր նահանգել են խոշոր խափանումների մասին։ Գանգատների հիմնական մասը կապված է եղել հավելված մուտք գործելու ընթացքում առաջացած խնդիրների եւ վատ աշխատանքի հետ։ Նշենք, որ ավելի վաղ էլ Instagram եւ TikTok սոցկայքերի օգտատերերն են դժգոհություններ հայտնել սոցկայքի աշխատանքի հետ կապված։ Անցյալ շաբաթ ավելի քան 21 միլիոն մարդ է վարակվել կորոնավիրուսով, Եվրոպայի տարածաշրջանում ավելի քան 28,000 է մահացել։ Ինչպես հաղորդել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, տարածաշրջանում ախտահարման նոր դեպքերի թիվը 7 օրում ավելացել է 8%-ով, իսկ մահերի թիվը 5%-ով։ Ամբողջությամբ վերցված աշխարհում հիվանդացությունն աճել է 6%-ով, իսկ մահերի թիվը 1%-ով։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Նոյեմբերի 17-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 982 նոր դեպք, 10,870 թեստավորում, 1,153 առողջացած, 46 մահվան դեպք։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 330,895 դեպք, որոնցից 298,492-ն առողջացած։ Հաստացի բուժում է ստանում 23,856 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 7,153 մահվան դեպք ձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1,394 է։ Թողարկման վերջում դիտեք մարզական լուրերն ու եղանակի տեսությունն, իսկ այժմի համար այսքանը, առայժմ։